Sen kandırak mı? Asa hem timal lütfen asa. Es az gitlerim sen öyle tuk dedi. Da kalkmaza şuur di tek. Yavulca sen kork ki lan ya şu fark gelir bana. Yavulca sen kork ki lan. Ամուր եւ վստահելի գործընկերություն, որը չի դադարում արդեն 15 տարուց ավելի։ Մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը ավանդույթի համաձայն Գառնանային գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկին ընթառաջ Արմավիրի մարզում է։ Չնայած ծանրաբեռնվածությանը, այս անգամ եւս Գագիկ Ծառուկյանը չի մերժել խաղողագործների խնդրանքը եւ եկել է Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի նոր ամասիա համայնքում գտնվող մթերման կայան, որտեղի անձամբ գյուղացիներից տեղեկանան նրանց խնդիրների մասին, ինչի համար ջերմ ընդունելության արժանացավ Արմավիրի մարզի տարբեր բնակավայրերից ժամանած խաղողագործների կողմից։ Մարգելի խաղողագործներ, առաջին հերթին ողջունում եմ ձեր բոլորին։ Ինստիկին Հարությունյանը տեղակ պահեց, որ ցանկանում եք ինձ տեսնել, ինչ որ հարցեր ունեք ասելու։ Ըստ ավանդույթի, ինչ որ մենք պայմանավորել ենք, ինչ որ քննարկել ենք տարիների ընթացքում, մեր խոսքը գործը, որից է մեկը չի կարող ասի, որ որոցի բան պայմանավորել ենք կամ ասել ենք, դա չենք կատարել։ Արդեն որպես տնօրենը Տիկին Հարությունյան ասում եմ, Կառավարիչը, որը ինչ որ պայմանավորված է Գեղորիակի պարարտանյութի համար, մթերման արձով, գումարները տրամադրելու արձով, լիարժեք մենք ձեր վիճակը հասկանում ենք, պատկերացնում ենք, գիտենք, խնդիրը, դարդուցավը, պրոբլեմը, այս չարչարանքը, սաղ պրոբլեմու խնդիր են, որը մենք լիարժեք դա պահել ենք, պահպանել ենք եւ դա էլ պահել ենք եւ պահպանենք։ Չի կարող պատահի, որ ասենք, թե մենք բան ասենք, չանենք։ Գյուղացիները տարիներ շարունակ մուլտիգրուպ կոնցերնի կողմից առանց տոկոսի եւ շուկայականից անհամեմատ ավելի էժան գնով ստանում են պարարտանյութ, դեղորայք, դիզվառելիք, խաղողի հենակ եւ մասնագիտական խորհրդատվություն։ Գագիկ Ծառուկյանը անդրադարձավ գյուղացիներին հուզող խնդիրներին, նշեց անկախ երկրում տիրող տնտեսական ու քաղաքական ճգնաժամից, ինչպես նաեւ մարդկանց կուսակցական պատկանելիությունից մշտապես կանգնած է լինելու գյուղացու կողքին։ Այս անգամ Գագիկ Ծառուկյանը հանձնարարեց հատուկ ուշադրություն դարձնել արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում հատակված հերոսների ընտանիքների հարազատներին։ Ովքեր որ ասենք թե պատերազմին մասնակից են եղել, որ դժվազներ կան Տիկին Հարությունյան, դա կնայես, որ այդ մարդկանց այս անգամ անվճար կտրամադրես։ Դա փոքր բան է, այդ վիշտը, որը ցի մեկի սրտից դա դուրս չի գալու։ Այլ որ դա հատուկ հարգանք է, որ գոնե ուշադրություն է, մխիթարանք է, որ մարդը զգա գոնե ասում եմ այդ վիշտը 20 տարել ասի դա չի ասելու։ Բայց ո՞ գոնե որ ու պարտավոր են բոլորը դա հարգելու, որ մարդու տնից մարդ չհասկացար, դու նայի զովազները ինչքան կլնեն, բոլորինը դա եթե իմ առաջարկն է, որ դա ընդունեք, թող իմ շահույթներից բաց լինի։ Ես ասում եմ, ես դա ամեն մեկը պարտավոր է դա գնահատելու, ամեն մարդ եթե իր վրա վերցնի, որը կորցելա որդի, որը ամուսին եղբայր, դա շատ մեծ ցավ է, սա փոքր բան է, որ մարդիկ հարգում են, ուշադրություն դարձնում։ Հաշա խնդիր միայն մարդկային, միայն մարդը, որ թեթևակի հոգեպես ինք իրեն թեթևը զգա։ Գյուղացիները երախտագիտությամբ են նշում, որ Ծառուկյանի հիմնադրած կոնցերնը խաղողը մթերում է երկրում ամենաբարձր գնով 150 դրամով։ Գյուղատնտեսությունը տարեց տարի վատթարանում է, ահազանգում են խաղողագործները։ Պարոն Ծառուկյան, հիմա ես գյուղատնտեսությունը խաղացինք իմ հետ համաչենեք, բայց պատկերացեք վերակերտացման բաժանմունքումա։ Տարես տարի վատնում է վիճակը։ Եթե մեր այս գյուղատնտեսությունը գյուղնախարարություն չունենա, ինչի մասին է խոսքը։ Էդում եմ, կապում եմ, տաղում եմ, բացում եմ։ Էդ լծախսերը հանում ես տակը, ցած չի մնա։ Զատոր վարդեն վերցնես մնա ապշե բրի։ Անպայման անհրաժեշտ է գյուղնախարարությունը, որ վերականգնվի, որ մարդկանց ինչ որ անհրաժեշտ է, սկսած մարտ ամսից տրամադրեն, պարարտանյութել, սիլիտրայել, տեխնիկայել եւ ամենակարևորը, որ մարդու մշակածին սպառում լինի, որը սա պետք է լինի հիմնական, ասենք թե խնդիրներից մեկը։ Այսօր ամբողջ ժողովրդին գերակրում է գյուղացին։ Գյուղացուն պետք է հնարավորություն տրվի, որ կարողանա համ ինքը ապրի, համ իր վարկերը փագի եւ վերջել դաշտում չմնա։ Այդ բոլորը ես գիտեմ, որ պետք է ընդունման կետերը լինի, որ պետք է կազմակերպեն։ Հիմա ձեզ ասեմ, արաբական երկիրը օրեկան 2000 տոննա պտուղ բանջարեղեն է մտերում, իսկ մեր մոտ մնում է դաշտում, էժանա հավաքեց, բարձեց մեքենայի բենզինը, գազը, տանես շուկա, շուկայել քեզից 100-200 դրամով վերցնում է, 1000-1500 ծախում է, որ հենց գնային կոմիտեն էլ դրանով պետք է զբաղվի, որ եթե կանգնած տեղը վերցնում վաճառում է, դա գերշահույթ է։ Այլ եթե մարդը մշակել է, սացիլը դնում է, ջերում է, քախանում է, ծրտարվում է, գոնե մարդուն ասենք թե
իշքը 1000 դրամից վաճառում, գոնե 500-ը պետք է գյուղացում տա։ Դրա համար պետք է զբաղվեն։ Օգտվելով առիթից հավաքվածները եւս մեկ խոստում պահանջեցին Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահից, որպեսզի նա չդադարեցնի քաղաքական ակտիվությունը։ Բոլորի կողմից։ Այո։ Նախ առաջինը խնդրեմ եմ, որ ցանուգան առաջի հարցես։ Իր տեխնատությունը դնա որը ժողովուրդը պարզանեն դարձավի։ Եթե ցանուգան հիմնին ասածները, եթե կարդալվի, ես ժողովուրդ ասես կոկնի։ 17 տարի ես քան վաղ բանկա որ ասեմ ձեզ առաջջել։ Չէ։ Ես նորից եմ ասում, պետք է այսօր տնտեսությունը, ժողովուրդը լավ լինի, բարեկեցիկ լինի, որ երկիրը զարգանա։ Ժողովուրդ ինչքան աղքատանա, այնքան տնտեսությունը քայքայվելու է, եւ ոչ է մի լավ բան չի լինելու։ Այսօր իմ երեխո ապագան լավ չի լինի, եթե ժողովրդի վիճակը լավ չլինի։ Ժողովրդի վիճակը պետք է լավ լինի, այսինքն ժողովրդին պետք է հնարավորություն տաս ու հասկանա ժողովրդի դրության մեջ մտնես։ Ես երբեք ձեզ չեմ ասել, որ դուք պետք է ձեր ձայնը տակ մեզ լսած կլնեք, այդ չէ, հետ էս բան չի։ Ասեմ ժողովուրդ ջան, մենք կարան կես անենք, ընդունողը դուք եք, որոշողը դուք եք, կտակ ինչ որ ասել եմ անմիջապես դա արող ենք։ Այսօր հնարավորությունն էլ կա, կապերն էլ կա, հարգանքն էլ կա, ու այսօր մեր երկիրը պետք է ուժեղ լինի, հզոր լինի, թույլ մարդու հետ հաշվի չեն նստում, պետք բոլորը ես գիտեմ խնդիրը, պրոբլեմը եւ դրա լուծումը, ոչ թե այսօր ասում ենք, որ մենք այ մեր ասածը ինչ որ ասենք, կար ժամանակում տեղում սա իրականանալու է, ինչ որ անհրաժեշտ է հասկանալը։ Մենակ ու մենակ որոշողը դա ժողովուրդն է, ժողովուրդ ջան, ժողովրդին ես կյանքում ոչ կխնդրեմ, ոչ կասեմ, որ ժողովուրդ ջան, վայ մենք էս կա, ժողովուրդը պետք է տենա, զգա, ապրումա, ով է իր խոսքը պահի, ով կարանի իր կապերը, իր հնարավորությունները, որ օպար պտի ձայնը տակ, պտի ձայնը տակ, որ լիարժեք, ուրեմ ասեմ այս անգամ, ներեգություն, ուրեմ այս անգամ ինչ որ ասում են, չէ՞, ես մասնակցում եմ ընտրությանը, մենակ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը, առանց որևէցի մեկի հետ միանալու, մենակ գնում եմ հաջողության դեպքում, ուրեմ իմացեք, ինչ որ ասեմ, ես դրա տերն եմ լինելու, որոշողը ես եմ լինելու, հասկացա՞ք։ Ես քո հայրը, դու ինձ ժառանգ ես, ցանոթանք։ Գյուղատնտեսական տարին հաջողված համարելու համար տրամադրվող աջակցությունից զատ անհրաժեշտ է նաև բարենպաստ կլիմայական պայմաններ, սակայն եղանակը բազմաթիվ տհաճան ակնկալներ է մատուցել, ցրտահարությունից մինչև կարկտահարում, սակայն խաղողագործների հիշողության մեջ դեռ թարմ է, թե ինչպես Գագիկ Ծառուկյանը սեփական միջոցներից հատկացրած շուրջ 500 000 դոլարի վնասը ներեց, մինչդեռ պետությունը գյուղացիների ոչ վարկերի տոկոսները սառեցրեց, ոչ էլ վճարումները հետաձգեց։ Դուք բոլորը կհիշեք, որ կարկտահարվել էր, ցրտահարվել էր, դիմել էիք Տիկին Հարությունյանին, որ Տիկին Հարության այս տարի մենք չբերենք, շատ քիչ է, որ մեր երեխերքին պահենք, այդ գումարը մյուս տարի գտան, ճիշտ է թե ոչ, ճիշտ է թե ոչ, Տիկին Հարության, հանձնարարել եմ, ասել եմ, գնացեք ստուգեք, եթե իրոք մարդիկ վնաս են կրել, իր երեխու բերնից թող չկտրի բերի տա, մոտ եղել էր 500 000 դոլարի ստեղ և արատ, ասել եմ բոլորը իմ կողմից ներում շնորեն, ճիշտ է թե ոչ, Տիկին, ես ուզում եմ օգտակար լինել, պիտանի լինել, որ հնարավորությունը ճիշտ օգտագործվի։ Ես նորից եմ ասում, ժողովուրդ, չէ, ժողովուրդ, դեմ խոշ, ոչ կարի ասա, ես իմ տեխնատությունը կտամ։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ ամեն տարի առանց տոկոսի և շուկայականից անհամեմատ ավելի ցածր գնով տրվող գյուղատնտեսական ապրանքները և գումարը բերքահավաքից հետո վճարելը անգնահատելի օգնություն է գյուղացու համար, խոստովանում են խաղողագործները։ Ծառուկյանը ամեն ինչով ապահովում, ասենք, միակ մարդն է, որ ասենք սրկի վրա փողը տալու է, ինչ խոստանում է, նա ամեն ինչն էլ տեղ-տեղին անում է։ Ճիշտ է, ժողովրդի շատերը շփոթության մեջ են, շատերը չգիտեմ, տարակուսանքի մեջ են, շատերը խապնվում են, ոնց որ խապնվան։ Հիմա մեր ցանկությունը այն է, որ պարոն Ծառուկյանը մի բան անա էլի ժողովրդի համար ու արել է, ու միշտ էլ կանա էլի անկախ ամեն ինչից։ Գյուղատնտեսությունը ոչինչ, ծաղկում է պարոն Ծառուկյանի շնորհիվ, մի քանիսն էլ
ուրիշ լինեին, բարերարներ լինեին նման, ավելի շատ տրամադրեին, ավելի շատ գյուղատեսությունը կծաղկեր այս տարածաշրջանում։ Բոլոր ժամանակներում պարոն Ծառուկյանը միշտ եղել է ժողովրդի կողքին։ Խաղողագործները ջերմ եւ անկեղծ շփման ընթացքում Գագիկ Ծառուկյանին հարցեր տվեցին, դիմեցին խնդրանքներով։ Ծառուկյանը հեռացավ միայն առաջ քաշված մի շարք հարցերի լուծումները տալուց հետո։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։